Шарни Кристаллайн Амов Джур Патмаканах Пюриц. Նախևառաջ ուզում եմ անդրադառնամ արտակարգ դրության մասին խոսամ, 6 ամիսա մեր երկիրը գրեթե գտնվում է արտակարգ դրության մեջ, բայց կարծես թե այս ամենից հետո կարելի է ենթադրել եւ եզրակացություն անել, որ այս արտակարգ դրությունը հիմնական վերաբերվում էր ՀՀ քաղաքացիներին, բայց ոչ իշխանությանը, տեսեք ինչ առումով եմ ասում։ Ինչ կարևոր օրենքներ կան իրենց համար, իրենք բերեցին, ընդունեցին եւ լավ իմանալով, որ եթե կլինեն դժգոհություններ, մարդիկ քաղաքացիները չեն կարողանալու իրենց դժգոհությունը արտահայտել, հա, լիարժեք կերպով։ Նույն միջազգային կոնվենցիայի դեպքում, ես չեմ ասում, դա ուրեմն դրական եւ բացասական կողմերը, Լանզարոտեի կոնվենցիա է, բայց բերեցին, ընդունեցին նոր կրթական, հա, ծրագրի ռեֆորմները արեցին, գույքահարկի օրենքը վերեցին, ընդունեցին, հերոստան կերությունների հետ կապված օրենքը վերեցին, հա, որոշումը կայացեցին, ընդունեցին, այսինքն խոսքը գնում նրա մասին, որ արտակարգ դրությունը օգտագործվեց, այնպիսի տպավորություն է, որ արտակարգ դրությունը օգտագործվեց այս քաղաքական շահի համար, այսօրվա իշխանությունների, եւ կարծում եմ դա արդար չէր սեպական քաղաքացիների նկատմամբ, որովհետեւ այն բոլոր գործիքները, որով կարող էին արտահայտել իրենց դժգոհությունները հասարակության տարբեր շերտերը, իհարկե այդ գործիքները արտակարգ դրության ժամանակ արգելված էին։ Ինչը կապված է տնտեսական, ես ուզում եմ առադառնալ նաև տնտեսական քաղաքականությանը, հակաճգնաժամային քաղաքականությանը կառավարության, այն միջոցառումները հակաճգնաժամային, որոնք որ ընդունվել են, իրենք ընդհանրապես մենք գնահատում ենք, որ ոչ բավարար են եւ լիարժեք չեն եղել, իրենք ընդհանրապես երկարաժամկետ բնույթ չեն կրել, կրել են ընդհանրը կարճաժամկետ էֆեկտ են ունեցել, եւ ամենակարևոր մեզ համար, այսպես ասած, նաեւ հիմք է հանդիսանում համաշխարհային բանկի այս վերջերս անցկացրած սոցիոլոգիական հարցումը կապված հակաճգնաժամային միջոցառումների հետ։ Տեսեք, ըստ այդ հարցման 65%-ը քաղաքացիների դժգոհ է եւ համարում է ոչ բավարար հակաճգնաժամային միջոցառումները, եւ 65%-ը պնդում է, որ այդ հակաճգնաժամային միջոցառումներից չի էլ օգտվել, ընդամենը 19%-ն է, որ գոհ է կառավարության հակաճգնաժամային միջոցառումներից, եւ 34%-ը ոչ լիարժեք գոհ է, այսինքն այս սոցհարցումը անցկացրել է համաշխարհային բանկը, եւ հասկանալի է դառնում, որ նույնիսկ սոցիոլոգիական հարցման արդյունքներով իրավիճակը այնպիսին է, ինչպիսին որ թվում է առաջին հայացքից, որովհետև այդ հակաճգնաժամային միջոցառումները իսկապես չեն կարողացել գոնե կես չափով լուծել այն խնդիրները, որոնք առաջացել են այս կորոնա վիրուսի պատճառով։ Նաև ես կուզենամ շատ հակիրճ ասեմ, որ նաև այն քաղաքականությունը, որը որ վարվում է այսօրվա կառավարության կողմից, կարծես թե արդեն, հա, 4 ամիս է եւս երկարացնում են արտակարգ դրությունը, համարում եմ, որ արտակարգ դրությունը երկարանում է, այսինքն ինչպես պարոն Հակոբյան ասաց, բայց ուղղակի եզրույթներն են փոխվել, հա, այստեղ պետք է մոտ ծմրան ամիսներ են, հա, սպասում, ծանր ամիսներ են սպասում, ես կարծում եմ, որ կառավարությունը հիմա արդեն պետք է մշակած լիներ նույնպես հակաճգնաժամային միջոցառումներ, նաեւ Վրաստանի նման կապված կոմունալների հետ լավ օրինակ է նաեւ այլ երկրների, որոնք որ այդ երկարաժամկետ բնույթ են կրում այդ հակաճգնաժամային միջոցառումները, եթե այդպես չլինի, իսկ կարծես թե կառավարությունը դրան չի գնում, որ մարդկանց իսկապես աջակցի որոշ առումով, իրենց բեռը թեթևացնի, ապա մենք իսկապես մոտ ապագայում կտեսնենք լուրջ սոցիալական դժգոհությունների ալիք, որովհետև մեր երկրում ամենօրյա ռեժիմով մարդկանց կենցաղը վատանում է, մարդկանց սոցիալական վիճակը վատանում է, եւ առաջին թիվ մեկ պատասխանատուն ճգնաժամի ժամանակ դա կառավարությունն է, ասել որ ժողովուրդն է պատասխանատվություն կրում, ժողովուրդը իր մեղքի բաժինը ունի, դա արդար չի լինի գոնե այս փուլում, որովհետեւ թիվ մեկ պատասխանատուն ճգնաժամից դուրս բերելու երկիրը, նամանավան տնտեսական ճգնաժամից, դա առադառնամ, տեսեք, սոցիալական այդ ակցիաները, նույնիսկ հիմա այս պայմանը մենք խոսում ենք կառավարության շենքի դիմաց կոշիկ արտադրողների, շոր արտադրողների ակցիաները, Ռուսաստան մեկնողները, ցանկացող, ովքեր որ ցանկանում են մեկնել Ռուսաստան, իրենց ակցիան է, ես կարող եմ ասել, տեսեք, որ մարդիկ իսկապես այս ընթացքում սկզբի ամիսներին, երբ որ շփվում էինք քաղաքացիների հետ եւ այլն, հա, իրենց հետ շփումներում, իրենք ասում էին, որ այո, իրենք համբերատար էին եւ սպասում էին, որտեղ գիտեին, որ այս ճգնաժամը ամբողջ աշխարհին է, հա, այսպես ասած, վնաս տվել եւ համբերություն կար, բայց երբ տեսան, որ
պետական չինովնիկները շարունակում են իրենք իրենց պարգևաճարներ տալ, երբ տեսան, որ օրենքներ են բերվում, որոնք որ կպնում են այս ճգնաժամի ժամանակ, հա, մեծ վնաս են տալիս սոցիալական, սոցիալ-տնտեսական վնաս շարքային քաղաքացիներին, երբ տեսան, որ կառավարությունը օգտվում է այս ամենից եւ ինքը իրեն պարգևատրում է, որ գույքը հարկե բարձրացնում, ասենք պարգևատրում է, հա, բերում է ինչ որ օրենքներ է ընդունում, որոնք որ հաստատ մեծ լայն հասարակական քննարկման պետք է առարկա դառնային, հա, բայց իրենք այդպես էլ չդառան, դրա համար քաղաքացիները այսօր հասկանում են, որ դեռևս այդ ոլորտները երկար ժամանակ լինելու են անկման մեջ, դա ակնհայտ է, հա, որ 1-2 ամիս հետո շատ-շատ սպասարկման նամանավանդ ոլորտները, ծառայության ոլորտները դեռևս լինելու են մեծ ծանր բերի տակ, հասկանալի որ կառավարությունը պետք է անվտանգության ինչ-որ բարձիկներ ստեղծեր, դրա համար նախապես ստեղծեր, նախապես պատրաստ լիներ, հա, որտեղ ակնհայտ էր սկզբանե, որ այս ճգնաժամը 1-2-3 ամիս հետո չի ավարտվելու, իսկ կառավարության քայլերը այդպիսի տպավորություն են թողում, որ հենց դրան էին գնում տանում, որ իրենց թվում էր, որ այս ճգնաժամը շուտ է ավարտվելու, եւ այսօր իհարկե շարունակել կարանտինային օրենքը, այսինքն արտակարգ դրությունը անվանել կարանտին եւ մի 4 ամիս եւս շարունակել այս ամենի մեջ ապրել եւ նման խնդիրները ամենօր կուտակվում են սոցիալական, բնականաբար որ այդ սոցիալական ակցիաները շատանալու են այս ոլորտների լուծում չստանալու դեպքում, ես կարծում եմ, որ դրանք իսկապես պարոն Հակոբյանի հետ լիարժեք համաձայնեմ, բերելու են արդեն այդ սոցիալական ակցիաները, գալու են տրանսֆորմացվելու են, դառնալու են քաղաքական, որովհետև ի վերջո պահանջկա կառավարությունից կոնկրետ պահանջ կա, որպեսզի լուծվեն խնդիրները, եթե խնդիրները չեն լուծվում, բնականաբար հարց է առաջանում, իսկ այս կառավարությունը ինչ էլ անելու բան ունի, սա է հարցը։